Սիրելի հեռուստատիտողներ, այսօր ապրիլի 10-ն է, օրը 4-7-ի։ Աշխատանքային շաբաթ ընթացքի մեջ է, մենք էլ ամեն առավոտ փորձում ենք գտնել հետաքրքիր ու տարբերվող թեմաներ, որոնցով կլցնենք մեր և իհարկե ձեր առավոտը։ Դե ինչ, եղանակային պլյուսներն իհարկե ավելանում են, բայց անկախ տեղումներից գարնան շունչն ավելի քան զգալի է։ Եվ բայց մենք չենք վստահում եղանակին, դրա համար մենք ունենք ջերմանալու մեր բաղադրատոմսը և այդ իսկ պատճառով մենք օրը սկսում ենք ակբար թեյով։ Այո, ակբար թեյով, որովհետև տաք թեյը ամենահաճելի երևույթներից է, ու հենց այդ պատճառով էլ մենք օրը, այո, սկսում ենք մեկ բաժակ տաք ու շատ համեղ ակբար թեյով, որովհետև այն մեծ տեսականի է առաջարկում և իսկապես հրաշալի համ ունի։ Շրի Լանկայի Փարթամ անտառներից հավաքված թեյը համադրվում է ծաղիկների, մրգերի և հատապտուղների հետ, ստեղծելով համային հիանալի փունջ։ Ցեյլոնյան թեյի առաջատար ակբար թեյերը գարնանային պայծառ առավոտների և զով երեկոների անբաժան մասն են դառնում։ Եվ այսպես խոսենք իհարկե գեղեցիկից, այս դեպքում գեղեցիկ լուքից։ Ուզում ենք ձեզ ներկայացնել մեր գործընկերոջը, որն ապահովում է մեր գեղեցիկ տեսքը եթերում։ United Colors of Benetton, միջազգային բրենդ է, որը 1965 թվականից միավորում է գույներն ու իտալական ոճի էներգիան։ Այն հարմարավետության և նրբագեղության համադրումն է։ Իդեպ Benetton-ի տեսականին համալրվել է նոր, վառ գարնանային հավաքածուով, կանացի և տղամարդկանց հագուստի նոր տեսականուն ծանոթանալու համար կարող եք այցելել Dalma Garden Mall առաջին հարկ, իսկ մանկական տեսականին երկրորդ հարկում է և այսօրվա Սաթենիկի լուքը Benetton-ից է։ Այո, Սաթենիկ, շատ գեղեցիկ տեսք ունես, ահա խնդրեմ, սիրելի հեռուստադիտողներ, Բարի լույս, շատ շնորհակալ եմ, իսկապես և գեղեցիկ է, և որակյալ է, ամեն անգամ մենք նշում ենք այդ մասին, և ես էլ կարող եմ ավելացնել, որ 1965 թվականին ստեղծվել է Benetton կազմակերպությունը, United Colors of Benetton-ը, իդեպ երեխաներն են որոշել ստեղծել այդ գեղեցիկ բրենդը, կարող եմ ասել, որովհետև նրանք աշխատանքի խնդիր ունեին, գումար վաստակելու խնդիր ունեին, սկզբում սկսեցին դասական գույներով իրենց արտադրանքը մեզ տրամադրել, այնուհետև արդեն սկսեցին գույներ, որը էլ ավելի բարձրացնում է տրամադրությունը, և ասեմ, շատ է սիրել հավանել արքայադուստր Դիաննան United of Colors Benetton-ը, գրել է այդ հագուստը, եկել հասել է մինչև մեր օրերը, մենք հիմա վայելում ենք, և մենք անգամ եւս բոլորս ասում ենք շնորհակալություն գեղեցիկ հագուստների համար։ Ամեն անգամ սիրով գրում ենք, և իհարկե դուք Արման, Արև, այսպիսի մի առաջարկ ունեմ, քանի որ դուք հասցրեցիք իհարկե մեր ակբարի կողմից առաջարկված թեյը վայելել, քանի որ դեռ ցրտաշունչ է, քանի որ դեռ անձրևում է, ես առաջարկում եմ շատ հետաքրքիր թեյի, ուզում եմ ձեզ հետ էլ փորձել, թեյը ինչով է։ Միանշանակ ակբար թեյով եմ ես պատրաստելու, ես հիմա կգամ թեյնիկը կվերցնեմ և կասեմ, որ մենք պատրաստելու ենք ռեհանով, այն ռեհանով իմ առաջարկած թեյ վստահ եմ, նախ համեղ է լինելու, ձեզ դուր կգա ամենակարևորը, որ կոկորդի ցավին, հատկապես այս եղանակին բոլորիս կոկորդները հենց մի տեսակ ցավում է, չես հասկանում, դիսկոմֆորտ ես ունենում այս հատվածում, թեյը, ակբարը, ակբարով, որ ես պատրաստելու եմ Tonyas Family Company կողմից առաջարկված այս ռեհանի չորացրած տերևներով, ես կգամ ձեզ մոտից կվերցնեմ թեյնիկը և կթրմեմ… Մենք բացարձակ ունենալու տարբերվող և հատկապես բուժիչ ես դեպքում թեյ։ Խնդրեմ Այո, դուք այս թեյը կարող եք վայելել, ես մինչև կթրմեմ, 10 րոպե անհրաժեշտ է թրմելու համար։ Մենք ամբողջ ընթացքում թեյ խմելու մեծ սովորություն ունենք, այնպես որ շնորհակալություն։ Այս պահին էլ դիտում ենք տեսահոլովակ, սիրելի հեռուստատիտողներ, շարունակում ենք եթերը։ Այո, բայց Սաթ, մանրամասնիր, թե ինչպես ես ցրմելու թեյը, հատկապես ռեհանը… Այո, որպեսզի մեր հեռուստատիտողներն էլ պատրաստեն… Ռեհանից թե ենք հիմա փորձելու և վայելելու միասին, այո, թող Սաթենիկը մանրամասնի, այնուհետև սկիզբ կտանք երաժշտությամբ։ Այո, երի հ
իհարկե, քանի որ ես արդեն այստեղ եմ, միասին բաց կանենք եւ ասեմ, սա կարող եք շատ հանգիստ տարբեր մսային ուտեստերի մեջ օգտագործել, բայց խնդրում եմ, փորձեք անպայման։ Ես որպես վաստակավոր մայրիկ փորձել եմ եւ օգնում է, թրմում եք 10 րոպե ամենաշատը եւ իհարկե վայելում եք, բայց անպայման պետք է թրմեք ակբարթեյով, տեսականին իհարկե լայն է, ես այսօր որոշել եմ, արդեն նախընտրել եմ, առանձնացրել եմ, տեղ ջասմին կա, ես լիմոն գրասով եմ պատրաստելու, արդեն երածրած թեյը կա, հիմա սա բաց կանեմ, այստեղ ես կլցնեմ այս մի հատը եւ իհարկե տերևները ռեհանի կավելացնեմ։ Այս հատվածը կարող եմ փոքել, ոչինչ, թող մնա մեջը։ Եվ ջուրը կլցնեմ եւ տերևները ռեհանի եկ մի քիչ լցնեմ, ահա։ Շատ համեղ է լինելու։ Իհարկե կարող եք մեղրով նաև երեխաներին տալ կամ դուք ինքներդ մեղրով, բայց հետաքրքիր բույր ունի։ Հանգիստ կարող եք առանց քաղցրացնելու վայելել։ Ավելացնեմ այստեղ մի քանի տերևիկները։ Դուք էլ մոտիկից կարող եք տեսնել, որ ամբողջական են նրանք չորացրել։ Ասեմ, որ ռեհանը օգտագործվում է ապուրի, աղցանների, այլ ուտեստերի մեջ։ Հաճելի համադրվում է լոբու, ոլորի, լոլիկի, ձվի, ձկան, կարտոֆիլի, մակարոնների հետ։ Այնպես որ այս տարբերակը դուք գիտեիք, բայց որպես թե ինձ թվում է այդ մասին չեք իմացել։ Իհարկե ես տատիկների խորհրդով եմ այս ամենին հետևել, բայց դուք էլ այս պահից սկսած իմ խորհրդին հետևեք, թողնում եք 10 րոպե ռեհանի տերևները երածրած ջրի մեջ ակբարթեյով եւ իհարկե վայելում եք հետո եւ առողջ եք լինում։ Ամենակարևորը այս պահին, որ իմ կոկորդն էլ ցավում է, դիսկոմֆորտ ունեմ, թրմելուց հետո հավատացնում եմ, միանշանակ երբ որ խմում ես, օգնում է։ Դե ինչ, արդեն կարող ենք մեր տեսահոլովակը դիտել, բարձրացնել մեր տրամադրությունը, թողնում ենք թեյն էլ հանգիստ եփի, իհարկե ես կներկայացնեմ իմ բաղադրիչները եւ բաղադրատոմսը, թե ինչ ենք այսօր պատրաստելու։ Լավ։ Սիրո հավերժ քաղաքից բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, այո, Երևանին միշտ սեր խոստովանելը ակտուալ է, արդի է եւ հարատեւ։ Այո։ Համառոտ ներկայացնենք այսօրվա թեմաների մասին, ինչի շուրջ զրուցելու ենք մեր հյուրերի հետ։ Նախ նրանց հետ կզրուցենք վաղը Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը կայանալիք երաժշտական նվիրում խորագիրը գրող համերգին։ Համերգային ծրագրի, հասույթի տրամադրման եւ այլ հետաքրքիր մանրամասների մասին կտեղեկանանք զրույցի ընթացքում։ Այնուհետև տաղավարում կհյուրընկալենք Արարատ բանկի ներկայացուցիչների հետ, կզրուցենք լիզինգի մասին, կփորձենք բացահայտել, թե ինչ է լիզինգը, ինչով է տարբերվում վարկից, երբ եւ ինչպես կարելի է օգտվել այս ամենից։ Իսկ հետո տեսահոլովակի պրեմիերա է լինելու մեր եթերում։ Տաղավարում կհյուրընկալենք երգիչ Լյոկային եւ նրա հետ կզրուցենք մանկության ճանապարհ երգի ու տեսահոլովակի մասին։ Սայն ամենն է, ինչի շուրջ կհասցնենք հետաքրքիր զրույցներ ունենալ հյուրասրահում։ Իսկ հիմա ինչի ժամանակն է։ Սաթենիկի ժամանակն է։ Այո, նրա ժամանակն է, որպեսզի նրա հետ միասին պարզենք, թե ինչպիսի բաղադրատոմս է ունենալու այսօրվա մեր նախաճաշը։ Բայց մենք հասցրել ենք տեսնել սեղանին տարտալետկաներ։ Դու ինչ ես տեսել, Արման։ Ռեհան։ Ռեհան, տարտալետկա, փորձում ենք հուշակել, թե ինչ է սպասվում այսօր։ Այո, ձու է խաշվում ընթացքում, պատկերացում կազմեցինք մի փոքր։ Այո, մինչ տեղափոխվել է խոհանոց բունդ նախաճաշի թեմային անցնել է, ներկայացնենք մեր գործընկերոջը։ Bacon Product ընկերությունը հոգտանելով իր սպառողների մասին արտադրում է առօրյա սպառման մսամթերքի լայն տեսականի։ Նրբերշիկների լայն տեսականին պատրաստված բարձրակարգ մսից կդառնան ձեր ամբողջ ընտանիքի նախաճաշերի, ճաշերի, ընթրիկների սիրելի բաղադրիչը։ Բեկոնը նրբերշիկների մեծ տեսականի է առաջարկում՝ կաթնային, պանրով, հորթի, բավարական։ Վստահ ենք, որ բեկոնի նրբերշիկները կդառնան նաև դպրոցում ձեր երեխաների ընդմիջման անբաժանելի մասնիկ եւ շնորհիվ հարմարավետ փաթեթավորման նրբերշիկները հարմար են բազմակի օգտագործման եւ պահպանման համար։ Նրբերշիկների լայն եւ թարմ տեսականին կարող եք գտնել Երևան քաղաքի գրեթե բոլոր սուպերմարկետներում եւ Bacon ֆիրմայի խանութներում՝ Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Վիկտոր Համբարձումյան 45, Դուրյան 37 եւ Կուսան Շերամի 57 հասցեներում։ Դե ինչ, սիրելի հեռուստատիտողներ, մեզ մնում է միայն հայտնվել այս պահին խոհանոցում, որտեղ որ Սաթենիկը կսկսի արարչագործությամբ զբաղվել։ Բարի լույս, Սաթ։ Բարի լույս, Արման, Արև, ասեք ինչ հետաքրքիր է, ինչ կախարդական է հեռուստատեսությունը, որ կարող ենք շատ արագ այ այսպես մի ակնթարթում տեղափոխվել խոհանոց, այ այսպես մի ակնթարթում տեղափոխվել հյուրասրահ։ Մեկ անգամ եւս բարի լույս այն հեռուստատիտողներին, ովքեր հենց նոր միացան, նոր օր, նոր ակնկալիքներ, նոր բաղադրատոմ։ Սիրով, ժպիտով ներկայացնեմ։ Գործընկերներս արդեն հասցրեցին թվարկել, թե ինչ բաղադրիչներ են եղել սեղանի վրա դրված։ Այո, կացայի մեջ եփվում է ձուն, որը պետք է սառեցնեմ, իդեպ ան
անպայման ես երբելի ընթացքում մի փոքր մի պտղունց աղ եմ լցնում, որպեսզի երբ որ բուլ-բուլ-բուլ երում է, իրար կպներից չկոտրվեն եւ ամբողջական կարողանամ օգտագործել։ Ես քերիչով եմ անցկացնելու այսօրվա իմ առաջարկածուն, որը արդեն պատրաստ է, դեռ տաք է, բայց կթողնեմ, որ սառի։ Սառելու համար կարող եք նաեւ սառույցով ջրի մեջ տեղափոխել, որ հեշտ կլպվի, կարող եք նույնիսկ հոսող սառը ջրի տակ պահել։ Սա այսպես։ Մյուս բաղադրիչը, որ արդեն նկատել են, դա տարտել է, տարտալի է կադերն են, որոնց մեջ քերիչով անցկացրած ձուն հառնելու եմ խեցգետնի, ավելի ճիշտ, խեցգետնի ծողիկների հետ, մանր կկտրատեմ կամ գուցե դա էլ քերիչով անցկացնեմ, պանիր, քերիչով անցկացրած եւ իհարկե Կաթենիի կողմից առաջարկված թթվասերը։ Համեմելու եմ Tonyan's Family Company-ի կողմից առաջարկված սև կարմիր պղպեղով եւ իհարկե այսօր ես հասցրել եմ թրմել ռեհանով թեյ, քանի որ խոսում ենք Tonyan's Family Company-ի կողմից, ասեմ որ անզուգական թե ենք մենք այսօր անմիջապես հենց տաղավարում թրմել եւ ունենալու ենք ակբար թեյ, եւ իհարկե դա էլ նշեմ, որ անպայման թրմել եմ, եւ տեսականի Tonyan's Family Company կողմից առաջարկված համեմունքները բազմազան են, յուրօրինակ են, եւ չկա մի օր, որ ես չկտվեմ այս անզուգական համեմունքների։ Ցանկացած բաղադրատոմսում կարելի է օգտագործել որևէ մի տեսակը։ Համեմունքները, ինչպես նշեցի, բազմազան են, յուրօրինակ։ Ընկերությունը արտադրությունն ու փաթեթավորումը իրականացնում է Հայաստանում եւ ներկայացնում այդ տեսականին Zalato Etiste եւ Massis ապրանքանիշերով։ Հա, չմոռանում ասել, որ արդեն հասանելի է Massis ապրանքանիշի գրուպեղենը։ Իսկապես չեմ պատկերացնում խոհանոցային երոզերը առանց այս համեմունքների։ Սիրելի հեռուստատիրտերներ, դա այդպես է։ Եվ իհարկե, քանի որ նշեցի նաև ինձ անհրաժեշտ է այսօրվա բաղադրատոմսում թթվասեր, միանշանակ Կաթենի կողմից առաջարկված, ներկայացնեմ մեր գործընկերոջ Կաթենի ընկերության կաթնամթերքը, ասեմ, որ Կաթենին ունի իր սեփական կովերի ферման եւ ամբողջ տեսականին իհարկե արտադրվում է իրենց գործարանում։ Անարատ կաթնամթերք, որը հանգիստ կարող եք գնել ձեր եւ ձեր երեխաների համար, մեկ անգամ փորձելով հավատացեք, այլ ոչ չեք կարող հրաժարվել Կաթենիի համեղ տեսականուց։ Այն շատ կարճ ժամանակում դարձել է մեր սիրելի, օգտակար է, համեղ է, անարատ է։ Կաթնամթերքը ցանկացած սուպերմարկետում դուք կարող եք գտնել եւ իհարկե վայելել։ Հատկապես այսօրվա իմ առաջարկած բաղադրատոմսը, որի մեջ ներառել եմ Կաթենիի թթվասերը, եւ իհարկե սիրելի հրոսադիտողներ, արդեն թույլ տվեք 10 րոպե անցել է անզուգական համեղ օգտակար թեյը, պատրաստ է։ Ես իհարկե կհասցնեմ նաև լցնել իմ գործընկերների բաժակների մեջ, որովհետև առաջին բաժակը ինձ թվում է նրանք դատարկել են։ Ես կվայելեմ, ասում են առաջինը քո ծառը պիտի ջրես։ Գներեք էլի, ես իմ ծառը ջրեմ, վերջացնեմ, հետո ես կգամ կմոտենամ ձեր բաժակներն էլ կլցնեմ, եթե իհարկե խոսում ենք դա մեր համեղ ակբարի մասին, տեսականին լայն է, մրգային, ծաղկային, սև ու կնոջ թերի լայն տեսականի ունի։ Այս պահին ասեմ, որ ցիլի հեռուստադիտողներ 50 տարի ցելյոնյան ակբարթերը շուկայում առաջատար են, ինչպես նշեցի, ունի տարատեսակ բազմազան ընտրանի, ակբարթերը ավելի քան 30 տարի հայկական շուկայում է, հավատարին հեռուստադիտողները արդեն գիտեն, որ փնտրում են քաղաքի բոլոր խանութներում գտնում են ահա այս փաթեթավորման տուփերը, որի հայաֆիկացման պիտակի վրա գրված է արտադրող ակբար բրազիլիայից ընկերություն։ Քանի որ դուք դրանց մեջ կարող եք գտնել շահումներ, ես կվայելեմ, իմ կոկորդի ցավը կանցկացնեմ եւ իհարկե կանցնեմ աշխատանքի եւ գործընկերներից բաժակները կլցնեմ, ինչպես եւ խոստացա։ Մեկ անգամ եւս բարելիս մնացեք մեզ հետ, խոսքը փոխանցեմ իմ գործընկերներին։ Ապարիկի Շահավետ առաջարկ Mobile Center-ից, ապրիլի 3-ից մինչև մայիսի 6-ը ներառյալ Samsung ապրանքանիշի ողջ տեսականուց ցանկացած ապրանք ապարիկ տարբերակով գնելու դեպքում առաջին 12 ամիսը կգործի 0% տոկոսադրույք, 0% կանխավճար, 0% սպասարկման վճար։ Մանրամասն տեղեկություն ստանալու համար կարող եք զանգահարել 015-70-000 հեռախոսահամարով։ Mobile Center Samsung-ը պաշտոնական Samsung-ի պաշտոնական ներկրողն է Հայաստանում Mobile Center-ը։ Այո։
Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, այո, շատ հետաքրքիր թեմայի շուրջ ենք զրուցելու։ Վաղը Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը տեղի ունենա Հայաստանի պետական կամերային նվագախմբի մասնակցությամբ երաժշտական նվիրում խորագիրը կրող Համերգ։ Համերգի հասույթը դրամադրվելու է ուսումնական առաքելություն հասարակական կազմակերպությանն ու կուղվի 44-օրյա պատերազմի մասնակիցների կրթությանը։ Սպասվող գեղեցիկ համերգային ծրագրի և մանրամասների մասին կպատմեն մեր հյուրերը։ Մեր տաղավարում են դաշնակահար Վարդան Մամիկոնյանը Ֆրանսիայից, Բարի Լույս, դիրիժոր Նատալի Գալստյանը, Բարի Լույս, և ուսումնական առաքելություն հասարակական կազմակերպության տնօրեն Զարուհի Շահինյանը, Բարի Լույս։ Բարի Լույս։ Շնորհակալ ենք, որ հյուրընկալվելու համար։ Այո։ Մենք շնորհակալ ենք։ Եկեք սկզբից խոսենք համագործակցության մասին, ինչպես ստացվեց, որ այս համագործակցությունը տեղի ունեցավ, ում ներ գաղափարը, ով արեց առաջին քայլը, մինչև հասանք համերգային ծրագրին արդեն։ Սկսենք դուք։ Ես երևի սկսեմ։ Այս միտքը հղացավ մոտ 1 տարի առաջ Վարդանի և Նատալի համագործակցությամբ։ Եվ ասեմ, որ մեր երկրում աճում է իրար օգնելու մշակույթը, վառ օրինակն են Վարդանը և Նատան։ Մեկ տարի առաջ այդպես հղացավ և աճեց, և եկավ այս օրը, երբ այդ համերգը կկայանա։ Շատ լավ, երաժշտական նվիրում, այսպես է կոչվում համերգը, այսպիսի խորագիր ունի, ինչ ծրագիր է սպասվում, ինչպիսի երաժշտական համարներ և ներկայացումներ են լինելու երաժշտության տեսքով։ Դե ես ծրագրի մի մասն եմ, դրա համար մի քիչ դու պատմես։ Մի մասը դուք, մի մասը։ Միշտ ռեպերտուարի հիմքում, կենտրոնում, որպես ամբողջ երեկոյի դրամատուրգիա է այսպեսի կենտրոն, դաշնամուրային կոնցերտներն են, Բախի ֆամինոր կոնցերտը և Մոցարտի 23 լամաժոր կոնցերտը, որի մենակատարն է շատ-շատ-շատ տաղանդավոր դաշնակահար Վարդան Մամիկոնյանը, ում հետ պատիվ ունենք նվագելու և հրաշալի կամերային նվագախումբը, իդեպ շատ շնորհակալ ենք նաև Ֆելիքս Բաբուրանին, որ 1 տարի առաջ մեր հանդիպումը երբ կայացավ, առանց երկմտելու նա համաձայնեց, որ պիտի կամերային նվագախումբը ևս մասնիկ կազմի այս ամենի, որ բոլորիս պարտքն է որևէ բանով օգտակար լինել, ու նաև միացավ կոնսերվատորիայի, պետական կոնսերվատորիայի սիմֆոնիկ նվագախմբի փողային կազմը ուսանողական, որոնց մեջ նաև կան, ուզում եմ անպայման նշել, արցախցի տղա և պատերազմի մասնակից տղաներ, որոնք ևս շատ մեծ սիրով որոշեցին մասը լինել այս ամենի։ Իսկ այս համերգը գաղափարային մասով ինչքան է ձեր համար կարևոր։ Շատ մեծ գաղափար են, շատ մեծ օգնություն է մեզ համար օգտակար լինել, նաև պետք է նշեմ, որ դա Learning Mission-ի համար առաջի համերգը չի, առաջի համերգը Ֆրանսիայում էր, 2 տարի առաջ, հունվարին Լոս Անջելեսում եղավ, այդպես մի համերգ, որի հասույթը նվիրվեց Learning Mission-ի համար, և սա իմ երրորդն է և Նատալիայի երևի առաջինը։ Մինչ այդ ունեցել եմ այդպիսի համերգ պատերազմի օրերին դեռևս սիմֆոնիկ նվագախմբի հետ հենց կոնսերվատորիայի Բաքում ենք արել, այսինքն այս ամենը հրաշալի համերգերի դեպ։ Բավականին իդեպ երաժիշտներ են փաստորեն մասնակցում համերգի շրջանակներում, ինչ կասեք երաժիշտերի մասով, թե ուսանողներ են փաստորեն, ինչպիսի տեսք ունի վիճակագրությունը, հա, մեր երիտասարդ նոր սերնդի երաժիշտներին։ Եվ առհասարակ ինչպես են ընթանում փորձերը ձեր և այսօր էլ շտապելու եք փորձի։ Չեմ թաքցնում, որ ամբողջ միտքը մեր հիմա արագ-արագ խոսենք, այնինչ այսինքն ինֆորմացիան և վազենք, որովհետև ես Վարդանն էլ չենք սիրում սպասեցնել նվագախումբը, և դա ճիշտ չի։ Հարցը ձեր երիտասարդների մասին։ Դուք ինչպես կգնահատեք վիճակը, հա, մեր երիտասարդ երաժիշտների։ Ես կարծում եմ, որ առհասարակ մենք հայ ազգը երբևէ չի ունեցել տաղանդների պակաս, այսինքն վստահաբար։ Եվ ուղղակի այս հնարավորությունը իրենց տալու, աճելու, ավելի այդ շփում ունենալ, իհարկե դա տեղ-տեղ լինում է սոլիստի և նվագախմբի համբերության հաշվին, բայց պիտի
Piti anduze, piti. Aia, pentru că motetnel irenți, e vetin aravoruțună tală, e catareal ierastuțană, motenalu, e sincan. Amen kerp, porcel, araci, taneli, da, sar, nerievas. Hosek, ne, usum na canal Rakeluțiun, asa ca canca azma kerpuțian masin, vorin vor nave, vor velue, amboc și amergi, hasuite, patme kinci gortune, zune, cavalum, ierpe, înstercfel. E vinci pacearova, mă ne-am văzut. Learning mission, usum na canal Rakeluțiun, meng stercfeleng, ciurstare araci, am înceapes patereazmit seto, ide șat materii mangernerov. Եվ միտված էր այն ամիջապես մեր պատերազմ անցած տղաներին օգնելու։ Եվ ինչի ընտրեցինք ծրագրավորում և անգլերեն ուսուցանելը, որտև դա նաեր ինչ մենք ունեինք։ Մենք ոմանք մեզանից ծրագրավորողներ են, ոմանք ուսուցիչներ անգլերենի։ Եվ այդպես համախմբվեցինք, մենք չգիտեինք ինչքան կգոյատևի, ոնց կլինի միակ նպատակներ այդ պահին օգնելը։ Սկսեցինք հիվանդանոցներից հավաքել տղաներին, եւ մեր կարգախոսներ, եթե նույնիսկ մեկ հոգու հանենք այդ վիճակից, կարողանանք ապագա տալ, դա արդեն կայացած կազմակերպություն։ Հասույթ ուղղվել է 44-օրյա պատերազմի մասնակիցներին, հետաքրքիր է, որ կրթության ոլորտներում եք հիմնականում ֆինանսավորում։ Բայց ոչ թե ֆինանսավորում, մենք ինքներս ուսուցանում ենք ծրագրավորում եւ անգլերեն առցանց պատերազմ անցած տղաներին, նրանք ընտանիքի անդամներին, նաեւ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին հիմա արդեն։ Արդեն իսկ նշեք ներողություն, որ արդեն իսկ քանի հոգի ունեն աշխատանք։ Այո, դա եմ ուզում ակնարկել, որովհետև շատ կարևոր է։ Մենք ունեցել ենք մոտ 200 ուսանող մինչ օրս և 100 արցախցի նաև միացել են հիմա մեզ, որոնցից 48-ը արդեն իսկ աշխատում են ՏՏ ոլորտում։ Ես եւս մեկ անգամ ներկայացեմ մեր հյուրերին, որոնց հետ ծավալում ենք շատ հետաքրքիր զրույց, տաղավարում են մաեստրո դաշնակահար Վարդան Մամիկոնյանը Ֆրանսիայից, դիրիժոր Նատալի Գալստյանը եւ ուսումնական առաքելություն հասարակական կազմակերպության տնօրեն Զարուհի Շահինյանը, եւս մեկ անգամ բարի լույս, մենք կանգնել էինք ամենակարևոր հարցերի վրա։ Այո, ամենակարևոր հարցերի վրա։ Վարդան, հետաքրքիր է, դուք ապրում եւ ստեղծագործում եք Ֆրանսիայում, ինչքան ժամանակ, ինչ երբ է հաջողվում ձեզ Երևանում համերգներ ունենալ։ Հաճախ է լինում, թե չէ։ Շատ հաճախ չէ, ցավոք։ Բավական մեծ ընդմիջում եղավ իմ վերջի համերգից սկսած, բայց հիմա ես հույս ունեմ, որ ավելի հնարավորություններ կլինեն, ինձ համար շատ կարևոր է գալ։ Համերգի նկատմամբ պատասխանատվությունը շատ մեծ է, բայց այլ ավելի մեծանում է այդ պատասխանատվությունը, երբ այն ուղղված է շատ կարևոր նպատակի, որի հիմքում հենց աջակցությունն է։ Ինչպես եք վերաբերվում այս Ես գիտեմ, որ հաճախ համերգները պետք է ինչ-որ մի աջակցություն ունենան, համերգը ոչ միայն համերգի համար, այլ ինչ-որ մի օգնության համար, եւ ես միշտ ուրախ եմ այդպես կազմակերպությունների հետ գործակցել, որոնք իսկապես սրտանց ուզում են օգնել, որը learning mission է, որը իսկապես մեծ երանդ ունի եւ մեծ օգնություն է կատարում արդեն մի քանի տարի։ Ես ուզում եմ ձեզ երկար չպահել մեր եթերում, բայց միայն նրա համար, որ դուք շտապում եք, որովհետև վաղը պատասխանատու համերգուն եք և այո, փորձերը արջևում են։ Տիկին Գալստյան, ես զգում եմ ձեր շտապողականությունը այս պահին։ Ես չեմ թաքցնում իմ միտքը ամբողջովին հիմա այդ պատճառով, այո, հանուն արվեստի, հատկապես այս դեպքում, երբ արվեստը կրթության մեջ ներդրում է ունենում, չնայած միշտ է այդպես, արվեստը սովորեցնում է, բայց այս դեպքում նաև կոնկրետ կրթության մեջ ներդրում, մաղթում ենք ձեզ հաջողություններ, շատ ու շատ, թող առաքելությունը, պտուղները առաքելության ձեր վայելեք, սիրելի հյուրեր։ Կարող եք մեկ անգամ եւս նշել օր, ժամ, երբ է տեղի ունենալու համերգը, որպեսզի հեռուստադիտողները այս պահին։ Այո, նշենք եւս մեկ անգամ, որ վաղը 5-7-ի օրը, ժամը 19:00-ին, բոլորին հրավիրում ենք կամերային երաժշտության տուն, լսելու այս հրաշալի համերգը, ուն կնդրելու նաև գեղեցիկը, մենք ունենալու ենք նաև ցուցահանդես վաճառք համերգից ամենչապես հետո փոքրիկ հյուրասիրությունով, և տոմսերը կարելի է ձեռք բերել ինչպես կամերային երաժշտության տան պաշտոնական կայքից,
nccm.com, այնպես էլ Տոմս Արկղից կամերային երաժշտության տան։ Այսքանը սիրելի երաժշտասեր հեռուստադիտողներ, ասում է սա հրաշալի առիթ է, որպեսզի մասը դառնաք այս գեղեցիկ իրադարձության։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մի պահ էլ սպասենք բոլորիդ։ Մենք սիրով, շատ սիրով կներկայանանք։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, շտապում ենք ներկայացնել մեր գործընկերոջը, Tonyan's Family Company ներկայացնում է համեմունքների մեծ եւ բազմազան տեսականի, որը ներգրում է աշխարի բոլոր համեմունքների մայրաքաղաքներից։ Իսկ արտադրությունը եւ փաթեթավորումը իրականացվում է այստեղ։ Մենք արդեն չենք պատկերացնում Սաթենիկի ուտեստները առանց այս յուրահատուկ համեմունքների, որոնք իսկապես անկրկնելի համային երանգներ են հաղորդում մեր առավոտներին։ Tonyan's Family Company-ն բացի համեմունքներից առաջարկում է նաև կրուպեղենի մեծ տեսականի մասի սապրանքանիշով։ Իսկ հիմա տեղափոխվենք խոհանոց, սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք թե ինչ է հասրել այս ընթացքում անել Սաթենիկը։ Իսկ Սաթենիկը շատ բան է հասրել անել, որովհետև մենք դաթարի ընթացքում գնացինք խոհանոց եւ տեսանք։ Սաթենիկ։ Ես էլ շարունակեմ արևի ասածը, սիրում եմ գովազդային այն ընդմիջումները, երբ որ գործընկերներս հավաքվում են բոլորը, այնքան սիրուն տեսարան, ամիշտ ասում ենք ադրիստոս տեսարանները ավելի գեղեցիկ են լինում, եւ որ մի պատառ ամեն մեկս վայելում ենք ոչ միայն մեր ժամը 12-ը գա ու արդեն պատրաստի կերակուրը վայելենք։ Դե միշտ այդպես է, չէ՞, ծնողների մայրիկները, երբ որ խոհանոցի ինչ-որ բան են պատրաստում, երեխաները գալիս ուտում են, ես տեսակով նեղվում եի առաջ, բայց արդեն այդ հատվածում չեմ նեղվում, ասում եմ՝ լավ, վերցրեք, օքեյ, կերեք, ինչքան ուզում եք։ Հիմա սիրտս բաց է, բարիացել եմ։ Անցնենք աշխատանքի, շատ խոսացի։ Մեզ հարկավոր է տարտալ ետկաներ, հարկավոր է Կաթենիի կողմից առաջարկված թթվածեր, մի քիչ էլ կլցնեմ, այստեղ 1-2, եթե անհրաժեշտություն լինի իհարկե կավելացնեմ, խեցգետնի ձողիկներ, որը հասցրել եմ քրիչով անցկացնել, հիմա ձուն միասին կքերենք եւ պանիրը։ Ես այստեղ թողեցի, ահա։ Ձուն ինքներդ կարող եք արդեն որոշել, որ չափով եք անում, մեծ, փոքր թե միջին, ես ուզում եմ մեծ, որովհետև մեծ չափով արդեն քերիչով անցկացրել եմ խեցգետնի ձողիկները, զարդարանքի համար ես ավելացրել եմ կանաչի, սառնարանում կար, որպեսզի գեղեցիկ լինի, թթվասերով խառնելու եմ, համեմելու եմ աղով մի փոքր, եւ որպես տրամադրություն բարձրացնող ճյուղ, մենք թարխուն ունենք այնտեղ եւ ռեհանի մեջտեղի հատվածը, որը շատ թարմ է եւ անուշ բույր ունի, այսօրվա գարնանային ծաղիկներն են հիշեցնում թարմ։ Ահա, այս մեկն էլ կանեմ եւ ինչեւ ես քերիչով կանցկացնեմ ձուն, ուզում եմ ներկայացնել Սուշեվ Գուրման բուտիկը, որը ունի նոր product, Volor կարմիր լոբի, սպիտակ լոբի, այս պահին ձեր էկրաններին է Սուշեֆի գործընկերն է իտալական Ossole ընկերությունը։ Ներկայացված ապրանքատեսակները իտալական տեղական մաքուրբերքից են, որոնց ձեր հետ կերակուրները կդառնան անկրկնելի։ Լոբիների տեսականուց մինչև Volor եւ Sisser, նուշի պիստակի կրեմից մինչև նուշի պաստա, կարմիր եւ դեղին լոլիկներից մինչև պիստակի պաստա։ Այս բոլոր ապրանքները իտալական Նեապոլի դաշտերի մաքուր հատընտիր բերքից են, դրանք կդառնան լավագույն ընտրությունը ձեր ուտեստների համար։ Այցելեք Սուշեվ Գուրման բուտիկ, Երևան Քոչար 23 կոտորակ 4 հասցեում, կամ զանգահարեք 015 90 60 90 հեռախոսահամարով։ Սուշեվ Գուրման, քո ընկերը խոհանոցում։ Ես հիմա ձուն քերիչով անցկացրած կլցնեմ այստեղ, դնեմ այստեղ, որ չխանգարի, 2-3 ձու, 4 ձու, որքան կուզեք կարող եք ավելացնել։ Եվ ուզում եմ մի փոքր աղ ավելացնել, քանի որ եթե թթվասեր օգտագործեք, կարող եք մայոնեզ, եթե օգտագործեք, կարող եք չավելացնել։ Ահա, եւ պանիրը իհարկե քերիչով կանցկացնեմ, կարծում եմ այս մի կտորը բավական է։ Խառնելու եմ, տարտալ ետկաների մեջ լցոնել եմ, շատ արագ պատրաստվող նախուտես կարող ենք անվանել, մինչև ձեր հյուրերը կամ տան անդամները շատ քաղցած են, անհամբեր են, դուք արագ-արագ կարող եք պատրաստել նրանց տալ, մինչև արդեն, ինչպես նշում եմ ամեն անգամ, հիմնական կերակուրը կպատրաստվի։ Եվ ուզում եմ մեր մյուս գործընկերոջը ներկայացնել, մինչ քերիչով կանցկացնեմ պանիրը, պանրի այս կտորը,
խոսքը իհարկե բեկոն պրոդուկտի մասին է, տեսականին լայն է, կարող եք այս պահին ձեր էկրաններին վայելել տեսականին, ես էլ սիրով ներկայացնեմ, որ ասելով, որ բեկոն պրոդուկտը հոգ է տանում ցանկացած մարդու մասին, սպարողների մասին, արտադրում է առօրյա սպառման մսամթերքի լայն տեսականի։ Ներպերշիկների լայն տեսականին պատրաստված բարձրակարգ մսից կդառնան ձեր ամբողջ ընտանիքի նախաճաշերի, ճաշերի, ընթրիկների սիրելի բաղադրիչը։ Բեկոնը ներպերշիկների մեծ տեսականի առաջարկում, կատնային, պանրով, հորթի բավարական։ Վստահ ենք, որ բեկոնի ներպերշիկները կդառնան նաև դպրոցում ձեր երեխաների ընդմիջման անվաճանելի մասնիկը։ Շնորհիվ հարմարավետ փաթեթավորման, ներպերշիկները հարմար են բազմակի օգտագործման և պահպանման համար։ Ներպերշիկների լայն ու թարմ տեսականի կարող եք գտնել Երևանի քաղաքի գրեթե բոլոր սուպերմարկետներում և բեկոն ֆիրմայի խանութներում։ Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Համբարձումյան 45, Դուրյան 37, Գուսան Շերամի 57 հասցեներում։ Սիրելի հեռուստադիտողներ, ես դեռ քերիչով անցկացնում եմ պանիրը, ինձ թվում է, ահա, այսքանը բավական է։ Սա էլ գլեցնեմ այստեղ և արդեն կարող ենք խառնել։ Խառնելուց հետո լցնել ենք տարտալետկաները, որը վայելելու ենք։ Եվ իհարկե, քանի որ մենք օրը սկսում ենք թեյով, թեյի հետ ես միշտ առաջարկում եմ մեր նոր գործընկերոջը Դարոյինքին, հաղթություն է ապահովում, տրամադրություն է բարձրացնում եւ իհարկե մեր մաշկը եւ գեղեցիկ կազմվածքն է պահում, պահպանում։ Հավատարիմ մնալով իր սկզբունքներին, Դարոյինք ընկերությունը այսօր սպարողի ներկայացնում է իր նոր ապրանքը, պրոդուկտը, Կարմելիտա թխվածքաբլիթը, որը գեղեցիկ փաթեթավորմամբ արդեն վաճառքում է 4 տարբեր համերով։ Կարմելիտայի հիմնական բաղադրիչը որսակն է, որը համադրված է չամնչով, պնդուկով, գետնանուշով և կտավատի խունջուտի սերմերով։ Թխվածքաբլիթները այս բաղադրության շնորհիվ բարելավում են մաշկի որակը, նպաստում քաշի կորստի, ասեմ, որ Կարմելիտան արդեն հասանելի է բոլոր սուպերմարկետներում, այնպես որ նկատի ունեցեք, իմ ասածին հետևեք, խորհուրդը լսեք և ես կշարունակեմ պատրաստել համեղ նախաճաշը, նախուտեստը, խոսքը փոխանցելով իմ գործընկերներին, ես այստեղ անելիք ունեմ, նրանք էլ իրենց տեղում անելիք ունեն, դեռ հյուրեր ունենք, որ պետք է ընդունենք և ճանապարենք և զրուցենք շատ հետաքրքիր թեմաների շուրջ։ Համեցեք, խոսքը ձերն է, Արման Արև։ Շնորհակալություն Սաց, իսկ առողջ օգտակար եւ համեղ առավոտները սկսվում են կատնամթերքից, այն էլ 100% բնական է ու արտադրվում է ծաղկաձորի անտառաշատ սարերում։ Մեր խոհանոցում ներկայացված է Կաթենի ընկերության հարուստ տեսականին, որը բոլորիս համար լավագույն ընտրությունն է, քանի որ այն իսկապես անարատ է։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն դիմավորել ենք մեր հյուրերին և մեր տաղավարում Արարատ բանկի ներկայացուցիչներն են, ովքեր կբացահայտեն, թե ինչ է լիզինգը։ Եվ մենք անդրադառնանք նաև ապրիլի 12-ից մինչ 14-ը Մերիդիան Էքսպո կենտրոնում կայանալիք միջոցառմանը։ Եվ այսպես մեր հյուրերն են Արարատ բանկի կորպորատիվ բիզնեսի վարկավորման վարչության պետի տեղակալ Վահան Ղարիբյանը, բարի լույս։ Բարի լույս։ Եվ գործադիր տնօրենի հասարակայնության հետ կապերի գծով խորհրդական Աննա Ալավերդյանը։ Բարի առավոտ։ Վահան, մենք երկար կարող ենք երևակայել, թե ինչ է լիզինգը, նույնիսկ հասկանում ենք, որ դա հաստատ բանկային տերմին է, բայց դուք ավելի մանրամասն կարող եք ներկայացնել, ավելի մատչելի լեզվով։ Ուրեմն մինչև ձեր հարցին պատասխանելը ասեմ, տարիներ առաջ մեր գործընկերները հարցում էին իրականացրել և դրսում հարցնում էին մարդկանց, որպեսզի պատկերացնեն, թե քաղաքացիները ինչքանով են տեղյակ այս արտահայտությունից, տերմինից լիզինգ, և այնտեղ դեպք կար, որ քաղաքացին ասաց, որ իր կարծիքով դա համբույրի տեսակ է։ Հիմա ասեմ, որ լիզինգը համբույրի հետ կապ չունի, ինքը ֆինանսական գործիք է լիզինգը, լիզինգի կիրառմամբ հնարավորություն են ստանում տնտեսվարողները և ոչ միայն մեր հաճախորդները իրենց բիզնեսի և անհատական անձնական կարիքների համար ձեռք բերել հիմնական միջոցներ, դրանք են սարքավորումներ, մեքենաներ, գործիքներ, տեխնիկա և այլն։ Լիզինգի կիրառումը թույլ է տալիս, որ գումարի մի մասը ներդնի հաճախորդ է և այդ տարբերություն կազմող գումարը բանկը, պայմանականորեն եթե օրինակ X արժեք ունի այդ սարքավորումը և հաճախորդը ընդամենը պատրաստ է ներդրում կատարել 20%-ի չափով, հաճախորդը կատարում է 20%-ի չափով ներդրում, և այդ տարբերություն կազմող, օրինակ 80% գումարը բանկը լրացնում է, և այդ ամբողջ գումարով ձեռք է բերվում մատակարարից սարքավորումը։ Սարքավորումը ձեռք է բերում բանկը, սարքավորումը
cam այլ մեքենա հիմնական միջոցները պատկանում են բանկին եւ բանկային օգտագործման իրավունքով արձակալության է հանձնում հաճախորդին։ Հաճախորդը օգտագործում է այդ հիմնական միջոցները եւ պարբերական կտրվածքով կատարում է համապատասխան վճարումներ բանկին եւ այդ վճարումները կատարելուց հետո, երբ որ ամբողջությամբ պարտավորությունը կատարված է բանկի նկատմամբ, սեփականության իրավունքը այդ պարագայում արդեն բանկը փոխանցում է հաճախորդին։ Այո։ Այսինքն ինչպես ասացաք, լիզինգը հենց միայն բիզնես ոլորտում բանկի կողմից առաջարկվող tools-ը, այսինքն գործիքներ են, առաջարկ հնարավորություն է այս դեպքում, կամ կարող ենք մի փոքր ավելի հստակեցնել, ենթադրենք ես շինարարական ընկերության տնօրեն եմ։ Ինչպեսին է ընդհացակարգը, այո։ Ինչպես եմ օգտվում լիզինգից։ Լիզինգը նախ ասեմ ոչ միայն բիզնես հաճախորդների համար է, բայց տվյալ պարագայում, այո, եթե դուք օրինակ շինարարական ընկերություն եք, միգուցե անհրաժեշտություն կա թարմացնելու ձեր շինարարական տեխնիկաները, նոր տեխնիկա ձեր, օրինակ ուզում եք ձեռք բերել էքսկավատոր, որը արժե 30 միլիոն դրամ պայմանական, եւ ձեր ընկերությունը պատրաստ է այս պահին ընդամենը 10 միլիոն գումար ունենալ, կատարելով այդ 10 միլիոն դրամը եւ տարբերություն կազմող 20 միլիոն դրամը արդեն բանկը լրացնում է, 30 միլիոն գումարով բանկը փոխանցում է մատակարարին եւ ձեռք է բերում այն, ինչ որ ձեռք է բերում, այո, այդ սարքավորումը, իդեպ մատակարարի հետ կապված էլ բանկը կարող է օգնել գտնել մատակարարներին, այո, օգտագործում եք այդ շինարարական տեխնիկան, էքսկավատորը ձեր բիզնեսում, ստանում եք եկամուտներ եւ կատարում եք բանկին ամսական վճարումներ, այո։ Իսկ այդ կտրվածքով ո՞րն է այս դեպքում վարկի եւ լիզինգի տարբերությունը։ Դե այն ինձ թվում է, որ վարկը երևի ամբողջապես տրամադրվում է հաճախորդին, այստեղ հաճախորդը նաեւ մի փոքր ներդրում է կատարում իր կողմից։ Ճիշտ եմ կռահում։ Ճիշտ ասած, այդքան էլ չէ։ Վարկի, տեսեք, հիմնական տարբերությունը, առավելությունը լիզինգի այն է, որ գրավ պարտադիր գրավադրման պահանջ չկա։ Այսինքն, եթե դուք նույն էքսկավատորը ցանկանաք գնել վարկով, այո, դա հնարավոր է, բայց հիմնականում բանկը պահանջելու է, որպեսզի ինչ-որ այլ գույ գրավադրվի։ Լիզինգի դեպքում գրավի կարիք չկա։ Սա առաջին առավելությունն է լիզինգի վարկի նկատմամբ, եւ մեկ այլ առավելություն էլ նշեմ, տեսեք, այդ սարքավորումը հիմնական միջոցները ձեռք բերելու ժամանակ կարող են իհայտ գալ մի շարք ռիսկեր, օրինակ պայմանավորված ոչ բարեխիղճ մատակարարման հետ, հատկապես երբ որ հիմնական միջոցները արտերկրից են ձեռք բերվում, բացի դա կարող են իհայտ գալ մի շարք ռիսկեր բեռնափոխադրման ընթացքում, երբ որ հաճախորդը վարկով է այս ամեն ինչը կազմակերպում, այստեղ ամբողջ ռիսկերը կրում է հաճախորդը, եթե լիզինգով է կատարվում գործարքը, քանի որ այդ հիմնական միջոցները ձեռք է բերում հենց բանկը, բանկը առաջին իսկ օրվանից կրում է պատասխանատվություն, ներգրաված է այս գործընթացում եւ այո, հետեւում է, նաեւ հաշվի առնելով բանկի փորձը, նախ մատակարարների ընտրության հարցում է որոշումներ կայացնում ուղղորդում հաճախորդներին, նաեւ արտերկրից հիմնական միջոցների բեռնափոխադրման ժամանակ ավելի լավ է գնահատում ռիսկերը։ Այո։ Արարատմանքը, ես գիտեմ, որ վաղուց ուներ լիզինգի ծրագիրը, բայց վերջերս մեծ թափով սկսել է այն ակտիվացնել, հետաքրքիր է, ինչն է պատճառը, արդյոք պահանջարկն է մեծացել, թե առաջարկի գործիքներն ու կետերն են փոփոխվել։ Մենք Արարատ բանկը 2011 թվականից ծառայեցում է լիզինգային ծառայությունները մատուցում, եւ այս ընթացքում ավելի բավական պասիվ դեր է ունեցել լիզինգը բանկում մինչև 2022 թվականը։ Վերջին տարիներին ընդհանուր Հայաստանի շուկայում ավելացել է լիզինգի պահանջարկը, եւ սա պայմանավորված է նրանով, նախ որ բիզնեսմենները, տնտեսվարողները ավելի շատ ինֆորմացված են, եթե նախկինում նախընտրում էին ավելի վարկ վերցնել, հիմա հասկանում են այդ տարբերությունները եւ առավելությունները եւ նախընտրում են լիզինգից օգտվել, եթե այդ երկու տարբերակներն ունեն, եւ մյուս պատճառը, որ պահանջարկը մեծացել է, դա պետության կողմից սուբսիդավորվող ծրագրերն են, որին նաեւ մասնակցում է Արարատ բանկը, եւ տեսնելով այս պահանջարկի ավելացումը 2022 թվականին, մենք միացանք Հայաստանի լիզինգատուների ասոցիացիային, մասնակցեցինք մի շարք դասընթացների, ստեղծեցինք առանձին ստորաբաժանում, որը զբաղվում է միայն լիզինգով, այդ թիմը միայն լիզինգով է զբաղվում,
Գործարությունը ավելի շատ ածրացի։ Այո, եւ որպես հաջողված մեկ գործար կարող եմ նշել, մենք այս պրոյեկտը նախորդ տարի սկսեցինք եւ այս տարի ավարտին հասցրեցինք մեկ ուրեմն գործարքի շրջանակներում մենք ֆինանսավորենք լիզինգով 100 էլեկտրամոբիլի ձեռբերում մեր հաճախորդներից մեկի համար, որոնք որ մենք ձեռք բերեցինք, փոխանցեցինք հաճախորդին եւ այսօր շահագործվում են նրանք որպես տաքսի ծառայություն Երևան քաղաքում եւ այս Շատ են նման գործընկերները, թե մեծականակ, օրինակ, էլեկտրոմոբիլներ ձեռք բերելու կամ այլ բիզնեսներում տարբեր անշարժ գույք կամ շարժակալ գույք։ Անշարժ գույք է այս պահին ոչ, բայց տարբեր ոլորտների հետ ենք համագործակցում, առողջապահության ոլորտ, տրանսպորտ, IT, տարբեր են այսինքն այդ ոլորտները։ Շատ լավ, Աննա, ես գիտեմ, որ Արարատ բանկը վերջերս եղավ համաժողովի գործընկեր, Կայուն զարգացում եւ ESG միջազգային օրակարգ ինչպես է այն ESG okay բնապահպանական եւ սոցիալական կառավարման կորպորատիվ կառավարման դրում ներկայացրեք ինչ համաժողով է եւ ինչ նպատակի այն ծառայում համաժողովը առաջին անգամ էր կազմակերպվում Հայաստանում այդ ֆորմատը Robust Armenia Կայուն Հայաստան ծրագրով որտեղ այո Արարատ բանկը եւ գործընկերեր եւ պանելային քննարկման մասնակից եւ մեր մասնագետներից մեկը ESG մասնագետը ներկայացել է եւ խոսել է կանաչ օրակարգի մասին, կանոն զարգացման սկզբունքների մասին եւ նաեւ օրենսդրական փոփոխությունների հետ կապված խնդրի շուրջ։ Բայց ես այստեղ շատ կարեւոր հանգամանք եմ ուզում նշել, որ թեպետ այսօր կանաչ օրակարգը օրակարգային է, այլ շատ կարեւորում են թե միջազգային հանրությունը, թե այստեղ Հայաստանում, բայց այնուամենայնիվ կանաչ օրակարգի կարեւորությունը մենք հասկացել ենք դեռևս 2012 թվականին, կնքելով լինելով այն առաջին ընկերություններից մեկը, ով կնքեց փոխառության պայմանագիր GGF Green for Growth Fund ներդրումային հիմնադրամի հետ, այդպիսով լինելով կանաչ ֆինանսավորման ոլորտում առաջամարտիկներից մեկը, բայց սա ուղղակի պայմանագիր չէր, հա, նա ուներ շատ կարևոր բաղադրիչ, այսինքն պայմանագրի շրջանակում մեզ տրամադրում էին տեխնիկական օժանդակություն, ինչ է իրենից ներկայացնում այդ եզրույթը, հիմա ավելի պարս բացատրեմ, այսինքն պայմանագիրը մեզ թույլ տվեց ներդրում կատարել էներգաարդյունավետ ծրագրերի մեջ եւ կրթել մեր աշխատակիցներին, որը որտեղ ունեցավ 2 տարի շարունակ, ընդ որում միջազգային փորձագետների, հա, էներգաարդյունավետության ոլորտում միջազգային փորձագետների Չարլի Սվորցի եւ Մալիկ Ռամիկի ներգրավմամբ եւ մենք այդ տրեյնինգները կազմակերպեցինք ոչ միայն մեր աշխատակիցների համար, այլ նաեւ հաճախորդների համար, որտեղ կարևոր խնդիր ունեինք լուծելու, տեղ հասցնելու այն կարևոր մեսիջը, որ հաճախորդի համար կարևոր է ունենալ արդյունավետ բիզնես, իսկ հիմքում դրել ենք 5 նորով փոխարինելու սկզբունքը, այսինքն այն սարքավորումը, որը ապահովում էր անցնում էր էներգոաուդիտ եւ ապահովում էր 20% էներգաարդյունավետություն, կարող էր տվյալ հաճախորդը ֆինանսավորվել եւ ստանալ այդ սարքավորումը եւ իրականում շատ լավ արդյունքներ ունեցանք, որովհետեւ հաճախորդը հասկացավ, որ խնայելով էներգիա եւ ծախսելով ավելի քիչ էներգիա եւ ստանալով ավելի շատ հա պրոդուկտ, դա միայն բիզնեսի արդյունավետության էր եւ այս բաղադրիչը շատ կարեւոր էր նաեւ աշխատակիցների մասով, որտեւ կրթվելով եւ ունենալով այդ կանաչ ֆինանսավորման տեխնոլոգիաները եւ գործիքները, մենք ավելի գրագետ մոտեցում ցույց տվեցինք մեր հաճախորդներին, երկուստեք ունեինք Go հաճախորդ եւ Go Գոհունակ բանկ, որը որի պրոդուկտը ծառայում էր հենց հաճախորդի, այո, բիզնեսի արդյունավետության։ Ես ուզում եմ հիշեցնել նաեւ, որ ապրիլի 12-ից 14-ը Meridian Expo կենտրոնում տեղի կունենա բոլոր սարքավորումները մեկ հարթակում Leasing Expo 2024 սա ամենամյա խոշոր ցուցահանդեսը եւ Արարատ բանկը կներկայանա այդ էքսպոյին եւ հետաքրքիրը ինչ առաջարկով կներկայանա թե ոչ։ Այո, մենք իդեպ երկրորդ տարին է ինչ Արարատ բանկը ունի տաղավար եւ ապահովում է իր ներկայությունը Leasing Expo-ի ցուցահանդեսին։
Ունենք լավ վերապատրաստված մասնագետներ, որոնք պատրաստ են ապրիլի 12-ից 14-ը դիմավորել թե գործող, թե հավանական պոտենցիալ մեր հաճախորդներին և պատասխանել բոլոր հուզող հարցերին։ Առաջարկներ ունենք, այո, արևային պանելների մասով 8-9 երբի կմանրամասնի։ Մենք ունենք առաջարկ այն տնտեսվարողների համար, որոնք ցանկանան արևային կայաններ տեղադրել իրենց բիզնեսի համար, լիզինգը կտրամադրվի 8.9% դրույքաչափով, սակայն եթե այդ ընկերությունների գործունեության ոլորտները կհամապատասխանեն տնտեսության արդիականացման պետական սուբսիդավորման ծրագրով սահմանված ոլորտներին, ապա լիզինգը կարող է լինել 0%-ով։ Շատ լավ, այլ ինչ այս պահին ինչ հետաքրքիր առաջարկներ ունի Արարատ բանկը իր հաճախորդներին, սա որպես ամփոփում։ Մենք ակտիվ ենք նաև ՓՄՁ վարկավորման ոլորտում և այս պահին ունենք վարկային տարբեր պրոդուկտներ, առանց գրավադրման պայմանի այս պահին մենք վարկատեսակներ ունենք հաճախորդների համար, մինչև 25,000 ԱՄՆ դոլար կամ համարժեք դրամով, առանց գրավադրման պայմանի հնարավոր է վարկավորում ստանան Դե ինչ շնորհակալ ենք հյուրընկալվելու համար, եթե ունեք ինչ-որ բաներ ավելացնելու կամ բացթողումներ, որ անպայման պետք է ձեզ համար կարևոր են բարձրաձայնել կամ տեղեկացնել հեռուստադիտողներին, խնդրեմ։ Ունես բան, թերևս հասկանալ։ Պես է կոչվում հարթակը, հատվածը, տեղը, որտեղ որ տեղի ունենալու։ Շնորհակալ ենք հյուրընկալվելու համար։ Շնորհակալ։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ։ Ինչպես ասում են, մենք բոլոր ծնունդով մանկությունից ենք և մեր հյուրը իր ստեղծագոր, այո, և մեր հյուրը իր ստեղծագործական կյանքի ընթացքում ամենահաճախը հենց այս պնդումն է ապացուցում։ Արցախցի Լյոկան նոր երգ և տեսահոլովակ ունի, որի պրեմիերան կլինի հենց մեր զրույցի ընթացքում։ Եվ նա այսօր այստեղ է մեզ հետ տաղավարում։ Բարի լույս։ Բարի լույս։ Դե նախ իհարկե շնորհակալ ենք, որ հյուրընկալվեցիք։ Շնորհակալ եմ հարավերի համար։ Ճանապարհ։ Այո։ Սա կարծես թե ինքնակենսագրական հիշեցնող է նաև, հետաքրքիր է ինչպես գրվեց պատմությունը, գիտենք, որ Արտեմ Վալտերի հետ եք նաև համագործակցել, ստեղծելով այս աշխատանքը, դե պատմեք այդ արքետիպերը, սկզբնաղբյուրը, ոնց առաջացավ։ Շնորհակալություն նախ հրավերի համար և երկրորդը կարծես թե չէ, դա հենց տենց էլ կար, շատ ճիշտ եք նկատել, դա իմ կյանքի և իմ անցած ճանապարհի պատմությունն է, ինչպես իմ բոլոր երգերը, ես տենց հիմնականում իմ կյանքի և իմ անցած ճանապարհի մասին եմ երգում, երաժշտությունը Արտեմ Վալտերին ու ուզում եմ ասեմ, որ սա ալբոմից երգ է, այսինքն մենք ունենք նոր ալբոմ, իսկ սա ալբոմի ոնց որ երկրորդ երգն է։ Ալբոմն էլ է կոչվում նույն խորագրով, ոչ, ալբոմը կոչվում է Կյանք, Ին Ջնջած։ Չէ, սա նախորդ երգի տեսահոլովակի վերջինը, ալբոմը կոչվում է Կյանք, Ին Ջնջած, Կանք, այսինքն բառախաղը։ Եվ ալբոմի մեջ կա 6 երգ, այսինքն ալբոմի հերթականությունը մարդու կյանքն է, օրորոցային, մանկության ճանապարհ, խրամատ, այսինքն տենց հերթականությունով, ու այդ մենք մանկության ճանապարհը երկրորդ երգն է, որը որոշեցինք սինգլ անենք առանձին, բայց հղում տալով, որ սա ալբոմի երգերից է, ու տենց տեսահոլովակը շատ տաղանդավոր և շատ մոտ իմ մտերիմ ընկերների հետ ենք նկարել, տեսահոլովակով շատ հետաքրքիր բան պատմեմ, նոր նայենք իրար հետ համել։ Տեսահոլովակում ժամանակակից թանգարան է, ու ժամանակակից թանգարանի միջոցով մենք փորձել ենք ցույց տալ պատերազմի մի ուրիշ կողմը, ու այդ նույն թանգարանային նմուշներով դուք կտեսնեք բժշկի, սևազգեստ մոր, երեխաների, ընտանիք, սպասող, այսինքն այս ու երեխա, որի հետևից ես անընդհատ քայլում եմ, այսինքն դա էլ խորհրդանշում է այդ անընդհատ կրկնվող ցիկլը, որ մենք այդ ցիկլի մեջ ենք, ծնվում ենք, մեծանում ենք, պատերազմում ենք, նորից ենք ծնվում, նորից ենք մեծանում, մահանում ենք, այսինքն այդ անվերջ կրկնվող ցիկլի մասին է այդ երգը, ու այդ այսինքն տեսահոլովակով մենք փորձել ենք ավելի մեծ սեգմենտի համար ցուցադրել ինչա կատարվում, ոնց որ հակառակ կողմից, իսկ երգի մեջ իմ անձնական պատմությունը, որը
ոչ միայն իմն է, մեծ մասի նույն պատմությունը, շատերը կտեսնեն իրենց, կգտնեն իրենց, միանշանակ, որովհետև վստահեցնում եմ շատ մարդիկ կան, ովքեր այդ նույն ճանապարհով են անցել, ուղղակի իրանք, այսպես ասած, իրանք համար դա տաբու է, չեն խոսում, իսկ ես ոնց որ այդ դրանով խոսալով ոնց որ իմ մեջ այդ հանգստությունն եմ գտնում։ Հետաքրքիր, ինչ բախում ունեք դուք այդ օրինաչափության հետ, կա արդյոք ներքին բախում։ Իրականում հա, իմ համար տենց ահագին մեծ տրավմաներ ունեմ մանկական այդ ժամանակվանից, ու տենց երկար ոնց որ թե կյանքի, թե ընկերության շրջապատում, թե ինչ որ տեղ աշխատանքի, թե մարդկանց հետ շփման, այսինքն այդ կոնֆլիկտը իմ մեջ միշտ կա, և ես երկերի միջոցով փորձում եմ հաղթահարեմ այդ կոնֆլիկտները, որը լավ ստացվում է իդեպ։ Շատ հետաքրքիր ասացիք, որ նա ու ինձ թվում է, որ ամեն ինչ ունի բանաձև, օրինակ հետաքրքիր է, նաև երկի մեջ եք նշում, որ եթե երբ տունս քանդեն, ես կկառուցեմ նորը։ Հետաքրքիր է, ինչ բանաձև է նորից նոր կյանք սկսելու քո պատկերացումները, միտումները, ինչ սահմանում կտաս էս ամենին։ Իմ համար ես նույնիսկ տենց կատակով ընկերներիս հետ միշտ ասում եմ, որ ես բան եմ, տենց տրյոխ կրատնի բեժենց եմ, ես տենց մեդալակիր եմ, էլ արդեն ռեկորդը սահմանել եմ, 3 անգամ տուն եմ գործել ու 4-րդս նոր սկսել եմ սարքել արդեն։ Ինձ թվում է, բանաձևը մարդու մեջ է, բանաձևը երազելու մեջ է, պետք է չդադարել երազել ու պետք է չդադարել նպատակ դնել ու հասնել դրան։ Իմ բանաձևը նրան է, ես սիրում եմ կյանքը ու ես ուզում եմ հնարավորինս լավ ապրել ու հնարավորինս շուտ շատ ունենալ այն, ինչ ես եմ ուզում։ Այսպես են լինելու է, դուք ճանապարհին եք։ Այո, ու դրա համար հենց դրա մասին է տունը մենք ենք, որ անկախ ամեն ինչից մենք կարող ենք ունենալ այն, ինչ ուզում ենք։ Բրավո, շատ որակով գործեր աշխատանքեր։ Սիմվոլներով դիտես հոլովակը։ Այո, թե բառերը, թե այո, դետալները, նկարահանման կադրերը ու իհարկե երաժշտությունը։ Շատ լավ, շնորհավորում ենք։ Շնորհակալություն։ Հետաքրքիր է, որ տեսահոլովակը ամբողջացնում է երկի ասելիքը։ Այ կադրերը նաև պատմում են, ինչ որ պատմություններ ունեն։ Ինչի շուրջ է պատտվում, ինչ առանցքի շուրջ է պատտվում հերոսը եւ հերոսները։ Տեսահոլովակով մենք, ինչպես արդեն ասացի, մենք ցանկացել ենք այդ ժամանակակից արվեստի թանգարանով ոնց որ ավելի պարզ ու ավելի ոնց որ այնց ուղիղ ցույց տալ այն իրականությունը, որը որ մեզ շրջապատում է։ Այո։ Ու դրանով իմ շատ տաղանդավոր ընկեր ու ռեժիսոր Լիլիթ Մովսիսյանը ոնց տեսակ շատ լավ կարողացել է դա անի, եւ օպերատորը Դավիթ Սաֆարյանը շատ ուժեղ այնց աշխատել են։ Ամբողջ միտքը հենց նրանում էր, որ թանգարանի այդ արվեստի թանգարանի միջոցով ցույց տալ, թե ինչա կատարվում այդ շրջապատում, ու եթե նկատեցիք տեսահոլովակի ընթացքում, այսինքն բոլոր այդ մարդիկ, ովքեր մենք բոլորս թանգարանային նմուշ ենք այս երկրում, ամեն մեկս իր տեղը, իր դիրքը, իր անելիքը, հա, ու այդ ամբողջ ընթացքում, տեսահոլովակի ընթացքում ամեն մեկը դուրս է գալիս այդ դրանից, այսինքն մենք դուրս ենք գալիս այս կամ այն ձևով, դուրս ենք գալիս մեր հոժար կամքով, դուրս ենք գալիս ստիպված, դուրս ենք գալիս որովհետև էլ չկանք, այսինքն Այդ գաղափարի շուրջ ենք ավելի շատ մտածել ու… Իսկ ինչը կստիպի ձեզ դուրս գալ։ Որտեղից։ Այդ օրինաչափությունից։ Ես ինձ թվում է, ես արդեն օրինաչափությունից դուրս եմ եկել, որովհետև ես, այսինքն տենց մի քիչ բան պետք է լինի մարդ, որ ինքը տենց խնդալով իր ցավի մասին խոսա, ինձ թվում է։ Այո, միանշանակ ստանդարտից դա բնականաբար դուրս է։ Ալբոմի երգերն էիք նկարագրում եւ նշում էիք, թե ինչ անուններ կա, իմ ականջը ծակեց հենց խրամատը։ Հետաքրքիր է, ձեր ալբոմից որ անունը կուզենայիք ջնջել իսպար կամ ավելացնել որևէ այլ անուն։ Իրականում եթե անկեղծ ասեմ, ես իմ երգերից մի քանի երգ կջնջեի իսպար, ու այս վերջի դեպքերից հետո ես իմ տուն տարեկ երգը ընդհանրապես չեմ սիրում ու չեմ լսում, որովհետև ես նախ այդ երգը 19 թվականին էր, այսինքն ես դեռ իմ առաջի տան մասին էի երգում, ու հետո որ ինքը դարավ այդ ցավի մասին, իմ մոտ մի քիչ էտելա իմ մոտ, այդ տրավմայի նման մի բան է, ու ես երբ որ այդ նույն խրամատի մեջ կա տեքստ, որը ես գրել եմ մի տարի առաջ, ասենք ալբոմի աշխատանքը, բայց ես վերջի դեպքերում ոնց որ որ եղավ, ոնց որ երգը լսում եմ, ինձ թվում է հենց դրա մասին է գրված, բայց այդ երգը գրված էր դրանից առաջ, այսինքն այս էլ կա, որ մեկ-մեկ ինձ վախացնում է։ Իսկ որն է այսօրվա ձեր երազանքը։ Այսօրվա իմ երազանքը գոնե ապրելն է, գոնե ապրեմ ու
խաղաղություն լինի։ Յուրաքանչյուր ստեղծագործող մարդ ապրում է իր սիրած գործով, երբ ստեղծագործող է, երբ ջիղ է դնում, դրա մեջ կյանք ու հոգի է դնում, հոգին ամենակարևորը, հետաքրքիր է ինչ գործունե շարունակում եք ակտիվորեն Երևանում ծավալել գործունեություն, ստեղծագործել, դա ապրել է, ինձ թվում է, այո, ապրելակերպ է, ապրելակերպ է, որի ընթացքում նաև ապրվում է, դե էլ ինչ արած, ինչ պիտի անես, որ չապրես։ Այո, ու ես առիթից օգտվելով ուզում եմ երկու բան ասեմ, շուտով լինելու են շատ մեծ համերգներ, ինչպես Հայաստանում, այնպես էլ Ամերիկայում, ու մայիսի 9-ին Ամերիկայում Լոս Անջելեսի Գլենդել քաղաքում ունեմ շատ մեծ համերգ, հունիսի 28-ին Հայաստանում ամենամեծ եւ ամենաշքեղ Indra Music Fest-նա լինելու, որտեղ բոլորին հրավիրում եմ ձեզ նույնպես, լինելու է շատ շատ լավ ու մեծ համերգ, ու սեպտեմբերին է սպասվում շատ մեծ համերգ, այսինքն արդեն Հայաստանում, հա, ոնց որ ես դրանով, նայեք, ես իմ պատմության եւ իմ կյանքի միջոցով մարդկանց հետ կիսվում եմ, որ մարդիկ, չմտածեն տաբուների մասին ու չփակվեն առանձին, խոսան դրա մասին, որովհետեւ ցավի դժվարության մասին պետք է խոսալ, որ քեզ բաց թողնի։ Եվ թե բերդ թեթևացնել։ Այո, այո, ինչ չէ, նայեք, կիսվես դրանով մարդկանց հետ, որ համ քո համար հեշտ լինի, համ այդ մարդիկ հասկանան, որ օ, դրանով կարելի է կիսվել փաստորեն։ Եկեք ինչ որտեղ բնականաբար մոտիվացիա է, ինչ որտեղ ուսուցողական է, նաև կոփում է, ամրացնում, նաև համեմատականներ անցկացնում։ Ես ստեղծագործող մարդու համար ինքնա մաքրում։ Շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք, շնորհավորում ենք եւս մեկ անգամ տեսահոլովակ կապակցությամբ, շատ որակով ու շատ լավ աշխատանք էր բոլոր դրսևորումներով։ Եվ սպասում ենք նոր ստեղծագործություններին։ Իհարկե, անպայման սպասում ենք, մեր տաղավարը միշտ կազմ, պատրաստ, լուսավոր, արևոտ, առավոտյան։ Ասենք թե ուր է տանում այդ մյուս ճանապարհը։ Ես էլ առաջարկում եմ միասին տեղափոխվենք խոհանոց, քեզ հրաժեշտ չտալով, տալով այս պահին հեռուստադիտողների հետ, այո, տեղափոխվենք խոհանոց, տեսնենք թե Սաթենիկը որտեղ է ավարտում եւ ինչ տեսքունի արդեն։ Իրականում ես արդեն ավարտել եմ, կարող եմ այսպեսի մի բան ասել մեկ անգամ եւս, որ այն հյուրը, ով վերջում է լինում, նրա բախտը բերում է, քանի որ արդեն ժամն է մեր գերագույնը վայելելու։ Ես գարնանշունչ բերեցի, ապսեի վրա կանաչիները մանր-մանր կտրատեցի, որպեսզի տարտալի ետկաները սպիտակ ապսեի մեջ դատարկ չլինեն, ինձ թվում է այսպես ավելի գեղեցիկ ստացվեց եւ շատ պարզ բաղադրիչներ եմ օգտագործել այս այն նախաճաշի համար, տարտալի ետկաներ, ձու, թթվասեր եւ իհարկե խեցգետնի ձողիկները քերիչով անցկացրած, պաների հետ միացրած, խառնել եմ եւ շատ համեղ արագ կերակուր պատրաստեցի։ Այ այսպիսի օր ունեցանք սիրելի հերթադիտողներ, մեր հյուրը անհամբեր կադրից դուրս սպասում է, այո, ես նրան հյուրացրել եմ, կարող եք մոտենալ, համեցեք։ Համեցեք։ Պայման կանադառնանք հիմա դրան, դարոինք ընկերությունն ենք ուզում ներկայացնել, որը հայկական շուկայում է արդեն 25 տարի։ Անուշարա, բարի նախաճաշ։ Բարի նախաճաշ։ Դարոինք ընկերությունը, որը 25 տարի է շուկայում, է սպառողին ներկայացնում է շուրջ 200 անուն քաղցրավենիք։ Դարոինք ընկերությունը համարվում է հայկական շուկայում քաղցրավենիքների արտադրությամբ զբաղվող լավագույններից մեկը, որը տարիներ շարունակ եղել է մեր կողքին։ Արտադրանքը բացառապես հիմնված է բարձր որակի ապահովման եւ համի պահպանման վրա։ Դարոինք, ձեզ եւ ձեր երեխաների համար։ Ահա, ասած, դե որտեղ կանգարար, ինչ բաց թողեցի։ Մեր նախաճաշը դու բաժանում ես, ասած։ Դե քանի որ մեր հյուրը իր պատառը վերցրեց, ես այստեղ արդեն կարող եմ բաժանելով գալցել երտատիտողներ, խնդրում եմ, դուք էլ պատրաստեք այն, ինչ որ այստեղ սիրով պատրաստվում է, արագ պատրաստվող, կարճ ժամանակ է հարկավոր, որպիսի հագենակ եւ իհարկե ձեր գործերով արդեն անցնենք։ Լավորեն մաղթում եւ կհանդիպենք վաղը։ Հաջողություն։ Շնորհակալություն ասած, իսկ մեր համեղ գործընկերների շարքը շարունակվում է, Սուշեֆ գործընկերը, մեր գործընկերը Սուշեֆ Գուրման բուտիկը, որը այսօր եկել է նորույթով իտալական Օսոլե ընկերության համեղ տեսականիով։ Օսոլե իտալական ապրանքանիշը ներկայացնում է իտալական տեղական մաքուր բաղադրիչները՝ կարմիր, սպիտակ և կանելինի լոբիներ, սիսեր, ոլոր, դեղին և կարմիր լոլիկներ, պիստակի կրեմ, նուշի և պիստակի պաստաներ։ Նեապոլի դաշտերում աճեցված լավագույն տեսականին կդառնա ամենատարբեր ուտեստների անփոխարինելի բաղադրիչը։ Պատվիրեք իսկական իտալական բաղադրիչները Սուշեֆ Գուրման բուտիկից զանգահարելով 0159906090 հեռախոսահամարով։ Մեր այս չափ հագեցած եթերը մոտեցավ իր դրամաբանական ավարտին, սիրելի հեռուստադիտողներ, մաղթում ենք ձեզ հրաշալի գարնանային պայծառ առավոտներ, ցերեկներ և իհարկե երեկոներ։ Եվ մի մոռացեք, մենք ձեզ շատ սիրում ենք։ Առողջ եղեք, կհանդիպենք։